Կանցան արտաքին ծառայության ստորաբաժանումների արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է հանրապետության ողջ տարածքում։ Դրան զուգահեռ տարբեր վարչական շրջաններում իրականացվում են հատուկ միջոցառումներ, ապահովելով Պարետի որոշումների պահանջների կատարման նկատմամբ արդյունավետ հսկողություն։ Ընդհանուր առմամբ արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու փաստերով մինչ օրս կազմվել է 21612 արձանագրություն։ Իսկ հունիսի 3-ին իրականացված արտակարգ ռեժիմով ծառայության ընթացքում հայտնաբերվել է իրավախախտման 870 դեպք։ Բոլոր օրինախախտումների փաստերով կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Այսօր վաղ առավոտից արտակարգ ռեժիմով ծառայության շրջանակներում ուժեղացված ստուգայցեր են իրականացվում Մայրաքաղաքի Աջափնյակ վարչական շրջանում։ Ուժեղացված ռեժիմով ծառայության շրջանակներում հանրապետության ողջ տարածքում տեղակայվել են հսկիչ անցակետեր։ Մայրաքաղաքում տեղակայված անցակետերը ըստ անհրաժեշտության օրվա տարբեր ժամերի փոխվում են և տեղակայվում վարչական շրջանների տարբեր հատվածներում։ Բացի այդ, ոստիկանության կարգախմբերը համագործակցելով տեսչական մարմինների հետ ստուգայցերի միջոցով արդյունավետ հսկողություն են իրականացնում բակերում, ինքնամեկուսացման ու մեկուսացման վայրերում, հոգեհանգստի և հուղարկավորության արարողությունների ընթացքում, առևտրի և հասարակական սննդի բնագավառում գործունեություն ծավալող օբյեկտներում։ Այս պահին մենք Հալաբյան փողոցում ենք։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողները, ոստիկանության զորքերի ծառայողները այստեղ տեղակայել են հսկիչ անցակետ և իրականացնում են ստուգում են բոլոր մեքենաները և բոլոր օրինախախտերի նկատմամբ կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Ստուգվում են թե տաքսի մեքենաները, թե հասարակական տրանսպորտը, բոլոր մեքենաները։ Այս տաքսի մեքենան վաղորդի կողքին նստած է եղել ուղևոր, ինչի համար վաղորդի նկատմամբ կազմվեց վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Այս հատվածում նույնպես կանգնեցված մեքենա կա և ոստիկանները կազմում են արձանագրություն։ Նշենք նաև, որ ամեն օր ոստիկանությունը տարբեր վարչական շրջաններում, նաև տարբեր բնակավայրերում հանրապետության իրականացնում է ուժեղացված ծառայություն։ Այս պահին ոստիկանական ուժերը կենտրոնացած են Աջափնյակ վարչական շրջանում, կան ինչպես հսկիչ անցակետեր, այնպես էլ ստուգվում են հետիոտները։ Ոստիկանության բաժնի ծառայողները արտակարգ իրավիճակների նախարարության ծառայողների հետ միասին այցելում են ինքնամեկուսացման բնակավայրեր, ստուգում արդյոք կա ինքնամեկուսացման կանոնների խախտում թե ոչ, և եթե լինում են խախտումներ, կրկին դրանց հետևում են իրավական հետևանքներ։
Մեկնաբանություններում հարց են տալիս ինչու միայն վարորդի նկատմամբ։ Քիչ առաջ նշեցի, որ բացի վարորդների նկատմամբ կազմվող վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններից, արձանագրություններ են կազմվում նաև բակերում, ստուգվում են դիմակների առկայությունը, եթե չի լինում դիմակ, ապա կազմում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, քաղաքացիների նկատմամբ նույնպես։ Նշենք նաև, որ դիմակը պետք է կրել այնպես, որ այն ամբողջությամբ փակի քիթը եւ բերանը։ Եթե դիմակը ամբողջությամբ չի փակում քիթը եւ բերանը, ոստիկանները այդ անձանց մեքենաները նույնպես կանգնեցնում են եւ կազմում վարչական արձանագրություն։ Այսպես մենք ներկայացնում ենք հսկիչ անցակետի ծառայությունը, դրանից հետո կներկայացնենք նաև բակերում ոստիկանների ծառայությունը, փողոցներում ոստիկանների ծառայությունը, նաև ոստիկանության տարածքային բաժինների ծառայողների ծառայությունը, որոնք այցելում են ինքնամեկուսացման բնակավայրեր, բնակարաններ, ստուգում արդյոք կա ինքնամեկուսացման կանոնների խախտում, թե ոչ։ Հարկ է նշել նաև, որ ոստիկանները արտակարգ ծառայություն իրականացնում են իրենց անմիջական պարտականությունների հետ մեկտեղ, զուգահեռ ոստիկանության զորքերը ինչպես ծառայություն իրականացնում հսկիչ անցակետերում, մայրաքաղաքում, այնպես էլ նրանք պատվով իրականացնում են հայրենանվեր ծառայություն պետական սահմանի մարտական դիրքերում։ Նույնը վերաբերվում է նաև տարածքային բաժինների ծառայողներին, նրանք արտակարգ ծառայությանը զուգահեռ բացահայտում են հանցագործություններ։ Իդեպ հենց այս արտակարգ ծառայությունների ընթացքում հայտնաբերվել են նաև անձինք, որոնք իրենց մոտ կրում են սառը զենքեր, նրանք բերման են ենթարկվել ոստիկանություն։ Ինչպես տեսնում եք, ոստիկանության պարեկապակետային ծառայության գնդի աշխատակիցները ոստիկանական մեքենաների բարձրախոսներով հայտարարում են նաև պարետի նոր որոշման մասին, համաձայն որի բաց տարածքներում նույնպես պարտադիր է դիմակ կրելը։ Նշենք նաև, որ ոստիկանության հսկիչ անցակետերը անակնկալ կերպով փոփոխվում են, այսինքն հսկիչ անցակետերը անշարժ չեն, նրանք օրվա տարբեր ժամերի փոփոխվում են։ Այս մեքենայի վարորդի նկատմամբ նույնպես այս պայն կազմում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։
արտակարգ ծառայություն իրականացնում ոստիկանության բոլոր ստորաբաժանումները, այդ թվում ճանապարհային ոստիկանությունը։ Հասարակական տրանսպորտը ստուգվում է, արդյոք ներսում չկան թույլատրելիից ավելի ուղևորներ, եթե լինում են թույլատրելիից ավելի ուղևորներ եւ չի պահպանվում հակահամաճարակային անվտանգության կանոնները, բոլոր ուղևորները իջեցվում են եւ մեքենան տեղափոխվում է ոստիկանության տարածքային բաժնի հատուկ պահպանվող տարածք եւ կազմվում է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Ոստիկանական բոլոր մեքենաների բարձրախոսներով պարբերաբար հայտարարվում է, հիշեցվում է կարգի մասին։ Նաև արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաներով պարբերաբար հիշեցվում է։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ միայն հունիսի 3-ին կազմվել է 870 վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն, իսկ ընդհանուր շուրջ 22,000։ Մենք ներկայացրեցինք ոստիկանության հսկիչ անցակետի ծառայությունը, շուտով կներկայացնենք նաև ոստիկանների ծառայությունը փողոցներում, բակերում, նաև ինքնամեկուսացման վայրեր այցելող ոստիկանների ծառայությունը։ Եվս մեկ անգամ հարգելի քաղաքացիներ կոչ ենք անում պահպանել հակահամաճարակային անվտանգության կանոնները, կրել դիմակներ։ Ոստիկանության արտակարգ ծառայությունը շարունակական է, բոլոր կարգը խախտած բոլոր անձանց նկատմամբ կազմվում են վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։